Բարև ձեզ, սիրելի դպրոցականներ։ Այսօր մենք կծանոթանանք բնության ամենահին եւ ամենագեղեցիկ եւ ամենաբարդ կարելի ասել օրենքներից մեկի հետ՝ Արքիմեդի օրենքի հետ։ Այդ օրենքը հայտնաբերվել է 2200 տարի առաջ հանճարեղ հույն գիտնական Արքիմեդի կողմից։ Բոլորդ արդեն գիտեք, որ հեղուկներում մարմինները թեթևանում են։ Մասնավորապես նայենք այս հասարակ փորձին։ Այս պլակատները կան ձեր դպրոցներում։ Տեսեք, մենք կշռում ենք որևէ մարմին, այնուհետև այդ մարմինը մտցնում ենք հեղուկի մեջ, նկատում ենք, որ կշիռը զգալիորեն փոքրանում է։ Այդ նշանակում է, որ այս մարմնի վրա, բացի ծանրության ուժից, ազդում է նաև ինչ-որ մի ուժ, որը հեղուկը կարծես թե նրան արտամղում է դեպի վերև։ Նայենք այս նկարին։ Սա շատ հեշտ իրականացվող փորձ է։ Ասենք մենք պատկերել ենք ուժերը, գիտեք, որ սա Mg-ն է, այստեղ F1 ուժն է, դա մոտրապես ասենք 10 նյուտոն է։ Հենց որ մենք մտցնում ենք հեղուկի մեջ այս նույնը, նկատում ենք, որ ուժաչափը ցույց է տալիս 2 նյուտոն։ Իսկ ուն կեզրակացնենք, որ ջրի կողմից բացի մարմնի վրա բացի Mg-ից եւ SF2 ուժից ազդում է նաեւ ինչ որ մինոր ուժ, ես դա նշանակել եմ Fx-ով։ Fx-ը հենց Արքիմեդի ուժն է։ Դա այն ուժն է, որով հեղուկը ազդում է իր մեջ ընկղված մարմնի վրա, կասպես կոչված արտամղող ուժը։ Այսինքն բոլոր հեղուկները, բոլոր գազերը իր մեջ ընկղված մարմնի վրա ազդում են ուղղաձիգ դեպի վեր ուղղված ուժով։ Եթե այդ ուժը կա, մենք պետք է պարզենք մի քանի կարևոր հանգամանքներ։ Երբ է առաջանում այդ ուժը, արդեն հասկացանք երբ է առաջանում, եւ մարմինը ընկղված է հեղուկի կամ գազի մեջ։ Եվ երկրորդ հարցը, բայց ինչու է առաջանում այդ ուժը։ Սա արդեն բարդ եւ շատ հեշտ միաժամանակ եւ բարդ եւ հեշտ հասկացող հարց է, եկեք նայենք։ Որպեսզի լավ հասկանանք Արքիմեդի ուժը, դուք պետք է լավ հիշեք, վերհիշեք այս հռչակավոր ճնշումը, որը կոչվում է հիդրոստատիկ ճնշում։ Գիտեք, որ հեղուկներում ծանրության ուժով պայմանավորված առաջանում է ճնշում, որը կոչվում է հիդրոստատիկ ճնշում, այն ռոժե հաշ հռչակավոր բանաձևն է։ Գիտեք նաև, որ ճնշման ուժը, ճնշումը սկալար մեծություն է, ճնշման ուժը վեկտորական մեծություն է։ Հավասար է ռոժե հաշ անգամ S, որտեղ S-ը մակերևույթի մակերեսն է։ Այս երկու բանաձևերը եթե լավ հասկանանք, ապա շատ հեշտությամբ մենք կստանանք Արքիմեդի ուժի առաջացման պատճառը։ Իրոք նայենք, ենթադրենք այս մարմինը գտնում է հեղուկի մեջ։ Պարզ է, որ հիդրոստատիկ ճնշումը կախված բարձրությունից աճում է։ Վերևի նիստը գտնում է H1 բարձրության վրա, ներքևի նիստը H2 բարձրության վրա։ Վերևի, տեսեք, փոքր սլակներով ենք մենք ցույց տվել ճնշման ուժերը, այդ փոքրիկ ճնշման ուժերը։ Ավելի փոքր է, քան դեպի վեր ուղղվածները, այսինքն F2-ը փոքր է ինչից՝ F1-ից։ Ես գրել եմ այստեղ F1-ը հավասար է ռոժե H1 անգամ S, իսկ F2-ը կլինի ռոժե H2 անգամ S։ Պարզ երևա, որ F2-ը զգալի մեծ է F1-ից, քանի որ H2-ը մեծ է H1-ից, եւ այս երկու ուժերի համաձորը, հենց այդ համաձորը կոչվում է Արքիմեդի ուժ։ Դա ուղղված է տվյալ դեպքում անշարժ հեղուկի դեպքում ուղղաձիգ դեպի վեր։ F համաձորը հավասար է F2 - F1։ Մնացածը արդեն պարզ մաթեմատիկա է։ Եթե տեղադրենք F2-ի արժեքը եւ F1-ի արժեքը, ապա կստանանք ռոժե S-ը ես ընդհանուր հանեցի իսկույն H2 - H1, իսկ H2 - H1-ը հենց մեր բարձրությունն է, H-ը, որ մենք նշանակել ենք։ Ստացվում է ռոժե HS։ Ուշադիր նայեք H անգամ S արտադրյալը։ H անգամ S արտադրյալը այս մարմնի ծավալն է։ Այսինքն ստացանք մի գեղեցիկ, շատ օգտակար, շատ հայտնի, կարելի ասել նույնիսկ շատ ռոմանտիկ ուժ, Արքիմեդի ուժը, ռոժե V-ն։ Այդպիսով մենք ստացանք, որ մեխանիկայում հիմնականում գործենք ունենալով 4 ուժի հետ։ Արդեն դուք ծանոթացել եք ծանրության ուժի հետ,
ծանոթացել եք առազգական ուժի հետ, հիշենք ես N-ը եւ եւս N-ը կոչվում է հակազդման ուժ, տեն թերի ձգման ուժ։ Ծանոթացել եք սահքի շփման ուժի եւ վերջի չորրորդ ուժն է ռոժևեն։ Եկեք այս բանաձևը ստանանք մի քիչ ավելի խիստ։ Նայենք այս մի նկարին։ Այստեղ ես պատկերել եմ այն մարմինը, որը մասամբ է ընկղված։ Տեսեք։ Մարմնի այս մասը վերևում է, այս մասը ներքևում է։ Ինչ ուժեր են ազդում վերևի վրա։ Ես հատուկ մենք այս սխեման ընտրեցինք, որպեսզի դուք հասկանաք, որ եթե օդին, եթե ջրի ցցված է, ապա մեկը այս վերևի մասում կամ մտլորտային ճնշում։ Այսինքն, այս բոլոր մասերում եւ այստեղ իհարկե մտլորտային ճնշումը P0 է, այն հաստատուն մեծություն է, ուղղված է դեպի ներքև այս մեկնի համար։ Շատ հետաքրքիր է, որ ներքևում եւս կա մտլորտային ճնշում, այն պասկալորեն քեմաձայն տարածում է բոլոր ուղղություններով հավասար, եւ ներքևում երեխաների մոտ մի քիչ դժվարություն է առաջանում, կա իրանք կարծում են, թե միայն կա ռոժի հաշ ճնշում, ոչ, կա նաեւ պլյուս P0։ Ես գրել եմ առաջ վերևում F1-ը հավասար է P0S, այստեղ միայն, իսկ F2-ը P2S կլինի P0 պլյուս ռոժի հաշ անգամ S։ Նորից անենք նույն գործողությունը, F Archimedes-ը հավասար է F2 minus F1, տեղադրենք հասարակ մաթեմատիկական գործողություններով, կստանանք F Archimedes-ը հավասար է ռոժե, արդեն ընկղված մասի ծավալը։ Այսինքն, Արքիմեդի ուժը կամ հեղուկի կամ գազի կոզմի արտամղված այդ արտամղող ուժը հավասար է փաստորեն ռո անգամ V ընկղվածը կլինի այդ ծավալով դուրս մղած հեղուկի կշռին, եւ Արքիմեդի օրենքը, որ ինքը սահմանել է 2200 տարի առաջ, պնդում է, որ հեղուկը կամ գազը իհարկե իր մեջ ընկված մարմնի վրա ազդում է ուղղաձիգ դեպի վեր ուղղված ուժով, որը հավասար է մարմնի արտամղած հեղուկի կամ գազի կշռին։ Սա հռչակավոր Արքիմեդի օրենքն է։ Այժմ տեսնենք, ինչպես են եկել այդ հեռավոր դարերում, ինչպես են եկել այդ գաղափարին։ Տեսեք, ինչ ռոմանտիկ պատմություն է։ Արքիմեդին կանչել է թագավորը, հերոնը, հերոն կարծեմ, եւ հանձնարարել է պարզել, արդյոք իր պատվիրած թագը մաքուր ոսկից է, իրեն տված ոսկին արդյոք խարդախուն չի արել ոսկերիչը։ Արքիմեդը շատ երկար մտածել է այդ խնդրի վրա եւ գտել է մի հանճարեղ լուծում, որը միջով հիմա զարմացնում է, ոնց են կարողացել կռահել, թե ինչպես շատ պարզ, առանց տեխնիկայի, առանց բարդ գործիքների կարողացել է հայտնաբերել, կարողացել է որոշել թագի մեջ մաքուր ոսկի է, թե ոսկերիչը նաև խառնել է արծաթ, ասենք թե։ Տեսեք ինչ է արել նա։ Նա վերցրել է թագը, թագի զանգվածին հավասար, այստեղ կարևոր է շատ, արծաթի ձուլակտոր եւ ոսկու ձուլակտոր։ Այնուհետև գցել է հերթով այս բոլոր մարմինները միջով բռունգը լցված բաժակի մեջ։ Պարզ է, որ ջրի մի մասը թափվել է այստեղ, այստեղ եւ այստեղ։ Հիմա տեսնենք թափված ջրի քանակը։ Եթե թագը լիներ ոսկուց, նա նույն զանգվածը ունի, ինչ որ այս զուլակտորը, ապա պարզ է, որ V3-ը թափված ծավալը պետք է հավասար լիներ V1-ին։ Եթե խառնուրդ կա, ապա թափվածը արդեն պետք է միշտ շատ լինի։ Պարզ է, որ քանի որ արծաթը խտությունը փոքր է ոսկու խտությունից, ապա թափված ջրի ծավալը մեծ է։ Եվ ինչ է պարզել Արքիմեդը։ Պարզել է շատ հասարակ, որ իրոք դուրս թափված ջրի ծավալը եղել է ավելի շատ, քան մաքուր ոսկու կողմից դուրս մղած ջրի ծավալին։ Այստեղից եզրակացրել է, որ իրոք ոսկերիչը խարդախություն է արել եւ այդ թագի մեջ կա նաեւ արծաթ։ Այժմ դիտենք Արքիմեդի ուժի երկու պարզ կիրառում։ Մենք արդեն պետք է արագ սովորենք, նայենք այս երկու հասարակ օրինակ վերցնենք, ինչ է ձեզ սպասում։ Ասենք
մարմինը ընկղված է ջրի մեջ, կապված է թելով, դուք պետք է որոշեք թելի ձգման ուժը, եթե հայտնի է, որ մարմնի ամբողջ զանգվածի ծավալի 75%-ը գտնում է հեղուկի մեջ. Դուք սովորեք, մենք պետք է միշտ սովորենք ուժեր ճիշտ պատկերել։ Ինչ ուժեր են պատկերում, ես հատուկ այս խնդիրը ընտրել եմ, որպեսզի մեր ծանոթ բոլոր ուժերը նորից վերհիշենք։ Առաջի հերթին մենք իհարկե պետք է պատկերենք ծանրության MJ ուժը։ Այնուհետև իհարկե թելի ձգման ուժը եւ Արքիմեդի ուժը։ Ուշադիր եղեք, գրած է ռոժը 3/4 վ, որովհետեւ ընկղած մասի ծավալը 3/4-ն է, 75%-ն է։ Արդեն քանի որ հավասարակության վիճակ է, սա ձեր ստանդարտ խնդիրներ լինելու, ապա MJ-ն հավասար է, թե գումարած ռոժը վ։ Միշտ ուղեկցում են Արքիմեդի ուժի վերաբերյալ խնդիրները, այս գեղեցիկ բանաձևն է, որպեսզի մենք միշտ հիշենք, որ M-ը հավասար է ռո մարմին անգամ վ։ Արդեն կարելի այս խնդրի շուրջը տարբեր անհայտներով տարբեր խնդիրներ լուծել։ Ամենատարածվածը թերևս այս մարմինն է, որը մասամբ է ընկղված։ Գիտեք, որ եթե մարմնի խտությունը փոքր է հեղուկի խտությունից, ապա նա լրիվ չի ընկղվում, նա մասամբ է ընկղվում։ Ինչ ուժեր են ազդում այս մասամբ ընկղված մարմնի վրա։ Իհարկե առաջին դուք նկարում եք ծանրության ուժը և Արքիմեդի ուժը, V2-ը ընկղված մասի ծավալն է, V1-ը վերևի մասի ծավալն է։ Արքիմեդի ուժը կլինի ռոժը V1 ներողություն, ահա։ Արքիմեդի ուժը կլինի ռոժը V1, քանի որ ընկղված մասի ծավալով պիտի վերցնենք։ Ակնհայտ է, որ MJ-ն հավասար է ռոժ ուժը V1։ Նորից հիմնական բանաձևը M-ը հավասար է ռո մարմին անգամ V։ Եվ ակնհայտ է, որ այս բանաձևը շատ հաճախ երեխեքը բաց են թողում, որ V-ն հավասար է V1 + V2։ Այս երեք հիմնական բանաձևերով լուծվում են Արքիմեդի ուժի հետ կապված բազմաթիվ խնդիրներ, բազմաթիվ պահանջներ։ Ես ուզում եմ ձեզ առաջարկել մի շատ հետաքրքիր խնդիր, քանի որ դուք տանն եք, խնդիր, որը կարող եք ինքներդ փորձով իրականացնել և պատասխանել հետևյալ հարցերին։ Կվերցնենք 3 բաժակ, կգցնենք ջուր, հիմա կարելի է սառնարանում պատրաստել սեռուց, այնուհետև կգցենք 3-ի մեջ էլ սառույց։ Պարզ է, որ սառույցը ջրից թեթև է, նրա 90%-ը կլինի ջրի տակ, 10%-ը կլինի ջրից բարձր։ Այնուհետև գցելու ենք սառույցը, ֆիքսենք այդ մակարդակը և սպասենք, որպեսզի սառույցը հալվի։ Երկրորդ փորձը մի քիչ բարդացնենք սառույցի վրա, այդ նույն սառույցի վրա, կամ ուրիշ սառույցի, կարևոր չի դա, դնելու ենք փայտի կտոր և սպասենք միջով սառույցը հալվի։ Իհարկե ֆիքսելով, տեսեք, ես սլակներով ֆիքսել եմ, սա շատ կարևոր է, որ ճիշտ ֆիքսեք դուք, և սպասենք սառույցի հալվելուն։ Երրորդ փորձում մի քիչ ուրիշ ավելի բարդացնելու ենք հարցը, սառույցը գցում ենք, վրեն դնում ենք արդեն ասենք քարի կտոր կամ ցանկացած մետաղի կտոր, նշանակություն չունի։ Իհարկե պետք է սպասենք որոշ ժամանակ, մինչև որ սառույցը նորից հալվի։ Հարցը հետևյալն է, շատ երկար, այստեղ անընդհատ սխալներ են անում և շատ հետաքրքիր սխալներ են անում։ Պարզ է, որ հարցնում են, եթե սառույցը հալվեց, ինչպես կփոխվի հեղուկի մակարդակը առաջի անոթում, երկրորդ անոթում, երրորդ անոթում։ Դիք ինչքան ուզեք սխալ հետաքրքիր պատասխաններ կա։ Հիմնականում ասում են, մակարդակը կբարձրանա, դա սխալ պատասխան է։ Եկեք ես միան լուծեմ այս առաջի հեշտ դեպքը, երկրորդը դուք կփորձեք լուծել։ Տեսեք, լուծել ենք 2 եղանակով։ Եթե մարմինը լողում է, ապա նրա վրա ազդող Արքիմեդյան ուժը հավասար է ծանրության ուժին։ Եթե սառույցը հալվեց, նրա խտությունը մեծանում է, սառույցի խտությունը 0.9 է կամ 900 է, իսկ ջրինը 1000 է, նրա խտությունը մեծանում է, հետևաբար ծավալը փոքրում է։ Ամենապարզ լուծումը, որ դուք կարող եք տալ, հետևյալն է. այս ծավալով սառույցը հալվելուց հետո կգրավի այսքան իր ստորջրյա մասի ծավալը։ Այսինքն, երբ որ սառույցը լողում է ջրի մեջ, ապա նա դուրս մղած ջրի զանգվածը հավասար է հենց Արքիմեդյան ուժը, հենց ջրի զանգվածն է, որովհետև MJ-ն հավասար է ռոժե վ։ Այսինքն, առաջինի պատասխանը այն է, որ ջրի մակարդակը չի փոխվի։ Դուք ինքներդ փորձով դա համոզվեք։ Մի քիչ ավելի բարդ է այս
դեպքը, երկրորդ դեպքը, քանի որ սառույցը հալվելուց հետո փայտը պետք է լողա ջրի երեսին։ Մեծ մասը աշակերտները ասում են, այստեղ արդեն մակարդակը կբարձրանա։ Նախորդ ասեմ, որ դա սխալ պատասխան է։ Կմտածեք, թե ինչու է սխալ պատասխան։ Ինչ կլինի, բայց մակարդակի հետ։ Երրորդը ավելի բարդ է, սառույցը հալվելուց հետո այս մետաղի կտորը կիջնի դեպի հատակը, անոթի հատակը։ Երեխաները մի ամուր ասում են, ուրեմն ջրի մակարդակը կբարձրանա։ Այդ պատասխանն էլ է սխալ։ Կփորձեք լուծել այս հետաքրքիր խնդիրը։ Սա շատ հեշտ իրականացնող փորձ է եւ շատ հետաքրքիր։ Կարող եք նաեւ ձեր ընկերների հետ քննարկեք, մենք նույնիսկ գրազ են գալիս, ասում ենք, կա 3 պատասխան. մակարդակը կբարձրանա, մակարդակը քիչնի, մակարդակը չի փոխվի։ Որն է ճիշտը։ Ոնց որ ընտրովի պատասխաններ։ Հիմա դուք պետք է որոշեք, ինչպես կլինի ջրի մակարդակը, սառույցը հալվելուց հետո այս 3 դեպքերում։ Մեր տրամադրած ժամանակը սպառվում է։ Ես հաստրի այսքանը ձեզ հետ քննարկել։ Ձեզ սպասում է շատ հետաքրքիր խնդիրներ Արքիմեդի ուժի հետ։ Ես միշտ ասում եմ, Արքիմեդի ուժին պետք է հասկանալ, հարգել, իսկ նաև ավելի լավ է սիրել։ Այսպիսով Արքիմեդի ուժը մի հատ էլ կրկնենք, առաջանում է, երբ մարմինը ընկղված է հեղուկի կամ գազի մեջ, այն ինչ որ մենք ասցինք, ճիշտ է նաև գազի համար։ Այդ ուժի առաջացման պատճառը ճնշումների տարբերությունն է, որտեղ ճնշումը կախված է բարձրությունից, այդ ուժը ուղղված է հեղուկի ազատ մակերևույթին ուղղայած, եւ այդ ուժը հավասար է նորից ու նորից պիտի կրկնենք մարմնի կողմից արտամղած հեղուկի կամ գազի կշռին։ Այսքանը ես հասցրի, ստեսություն ձեզ։ Բարև ձեզ, սիրելի աշակերտներ, այսօր խոսելու եք շատ հետաքրքիր թեմայի մասին, դա հոգեկանի զարգացման շարժից ուժերն են, կենսագենետիկան և սոցիոգենետիկան։ Դեռևս 19-րդ դարում հոգեկանի զարգացման շարժից ուժերի վերաբերյալ ձևակերպվել է 2 իրար հակադիր կարծիքներ՝ սոցիոգենետիկական և կենսագենետիկական։ Ուղղությունները կենսագենետիկ ուղղության ներկայացուցիչները վստահ են, որ մարդը, ինչպես սերմերը, ի ծնե իրենց մեջ ունեն արդեն ինֆորմացիա և հասարակության հանդիսանում է այն պարարտողը, որտեղ որ պետք է ծլեն այդ սերմերը եւ դառնան բույս։ Ի տարբերություն կենսագենետիկների, սոցիոգենետիկ ուղղության ներկայացուցիչները կարծում են, որ երեխայի առհասարակ մարդու հոգեկան զարգացումը կապված է միջավայրի հետ։ Այս մասին դեռևս խոսվել է 17-րդ դարում անգլիացի մտածող Ջոն Լոկի կողմից, որը կարծում է, որ մարդը ի ծնե չի կարող ունենալ գաղափարներ եւ այդ գաղափարները նա պետք է ձեռք բերի կյանքի ընթացքում փորձի եւ զգայական ընկալման միջոցով։ Այստեղից էլ Ջոն Լոկը առաջ է քաշել իր հայտնի տեսությունը, որը կոչվում է տաբուլա ռասա, մաքուր տախտակ, ըստ որի մարդը ծնվում է ուղեղով մաքուր եւ այդ ուղեղի վրա ինֆորմացիան կուտակվում է նրա կենսափորձի շնորհիվ։ Խորթահայ հոգեբանները եւս ուղղված են սոցիալական գործոնին, որի տանող ուղիներն են համարում կրթությունը եւ դաստիարակությունը։ Խորթային հոգեբանները նշում են, որ երեխան կարող է դառնալ մարդ միայն մարդու հետ շփման ընթացքում եւ նրա կողմից յուրացնի նախորդ սերնդի կողմից ձեռք բերված փորձը։ Հոգեկանի զարգացման շարժիչ ուժերը մինչեւ այսօր շարունակում են հոգեբանության կարևոր հարցերից մեկը լինել եւ մինչեւ այսօր էլ մասնագետները և գիտնականները այս հարցի շուրջ վիճաբանում են։ Եթե մենք նախապատվությունը տալիս ենք կենսաբանական գործոնին, այսինքն բնական գործոնի ժառանգականությանը, ապա այստեղ ավելորդ է դառնում միջամտել երեխայի զարգացմանը եւ առավելևս ավելորդ է դառնում երեխային ստիպել պատասխանատվություն կրի իր արարքների համար։ Մյուս տեսակետը, եթե մենք դիտարկում ենք, եթե երեխայի առհասարակ մարդու հոգեկանի զարգացման գործը մենք հանձնում ենք հասարակությանը եւ այդ ուղիներն են դաստիարակությունը եւ կրթությունը, այստեղ էլ մենք տեսնում ենք, որ դաստիարակությունը եւ կրթությունը կարող են նախապես նպատակադրված եւ ուղղորդված լինել։
Մարդու զարգացումը զրոյից չի սկսվում, մարդը ծնվում է որպես կենսաբանական էակ, նա ունի մարդկային օրգանիզմ, ինչպես նաև մարդկային ուղեղ։ Մարդը ծնվելով ուղեղի որոշակի կառուցվածքով եւ հոգեբանական հատկանիշներով, այն կարող է բացառապես ձևավորվել եւ զարգանալ սոցիալական միջավայրում, ինչպես նաև կրթության եւ դաստիարակության միջոցով։ Իսկ թե որքանով է այս կրթությունը, դաստիարակությունը, հոգեբանական հատկությունները եւ ուղեղը մարդու հոգեկանի ձևավորման գործում կարևոր դեր կատարում, մինչև այսօր մասնագետների կողմից շարունակում է մնալ վիճահարույց։ Այսպես մարդու սոցիալական ժառանգորդմանը հաջորդում է կենսաբանական ժառանգորդումը եւ սոցիալական եւ կենսաբանական ժառանգորդումը պետք է լինեն ներդաշնակ։ Հիմա կներկայացնեմ երկու ուշագրավ օրինակներ, որտեղ դուք կտեսնեք, թե սոցիոգենետիկան եւ կենսագենետիկան որքան կարեւոր են անձնավորության ձևավորման գործում։ Բոլորս էլ լսել են Քիփլինգի Մաուգլի հեքիաթի մասին, սակայն դուք գիտեք, որ դա իրականում հեքիաթ չէ այն տեսանկյունից, որ շատ դեպքեր են եղել, երբ երեխաները այս կամ այն պատճառով զրկվել են ծնողներից, հայտնվելով կենդանիների միջավայրում եւ ապրել եւ ձևավորվել են այդ միջավայրում։ Եվ այսպես 1920-ական թվականներին Հնդկաստանի մի գյուղում վանական Սինգին հայտնում են, որ գյուղից ոչ հեռու գտնվում է գայլերի ոհմակ, որտեղ նկատել են երկու տարօրինակ արարածների։ Սինգին հաջողվում է իր մոտ բերել այդ երկու արարածներին, դրանք երկու աղջիկներ են, երկու քույրեր են, որոնք անհայտ պատճառներով հայտնվել են գայլերի ոհմակում։ Նրանցից մեկը 3 տարեկան էր, մյուսը 5 տարեկան էր եւ վանականը փորձում է դաստիարակել երեխաներին։ Սակայն փոքրը, որը 3 տարեկան էր, 1 տարի ապրելուց հետո մահանում է, այդպես էլ ձեռք չբերելով մարդկային որևէ հատկանիշ։ Երկրորդ քույրը, որը 5 տարեկան էր, ապրում է եւս 9 տարի եւ այդ 9 տարիների ընթացքում հնարավորություն են ձեռնում վանականին վերացնել նրա գայլային սովորույթների միայն մի փոքր բաժինը եւ սովորեցնել ընդամենը 30 բառ։ Գիտության մեջ նման երեխաներին մենք անվանում ենք Քիփլինգի հերոսի անունով Մաուգլի երեխաներ։ Մյուս օրինակը դա վերաբերում է աշխարհահռչակ Լեոնարդո Դա Վինչին, 1519 թվականին 67 տարեկան հասակում, երբ մահացավ Լեոնարդո Դա Վինչին, նրա արյունակից եղբայրը Բարտոլոմեոն որոշեց, որ աշխարհին պետք է նվիրի հայտնի նկարչի, քանդակագործի, ինժեների եւ մտածողի ճիշտ պատճենը։ Բարտոլոմեոն որոշեց ամուսնանալ մի գեղչկուհու հետ, որը շատ նման էր իր մորը եւ իր մորը գյուղից էր։ Նրանք ունենում են որդի Պիերո։ Պիերոն Բարտոլոմեոն դաստիարակում եւ կրթում է այն միջավայրում, որտեղ որ անցել է Լեոնարդո Դա Վինչի մանկությունը եւ կրթությունը։ 12 տարեկան հասակում պարզվում է, որ Պիերոն օժտված է գեղագիտական ընդունակություններով եւ հայրը ոչինչ չի խնայում եւ երեխային ուղարկում է Ֆլորենցիա ուսանելու այդ ժամանակվա հայտնի նկարիչների եւ մասնագետների մոտ։ Ինչպես նշում է ժամանակի ականավոր արվեստագետ պատմաբան Ջորջո Վազարին, նա նշում է, որ 12 տարեկան հասակում Պիերոն այնպիսի ընդունակություններ էր ձեռք բերել եւ այնպիսի հաջողություններ էր գրանցում, որ շատ աշխարհահռչակ նկարիչներ, քանդակագործներ դրան կարող էին հասնել ողջ կյանքի ընթացքում։ 23 տարեկան հասակում սակայն թոքախտից մահանում է Պիերոն եւ չեն կարող ասել, թե նա ինչ ժառանգություն կարող էր մեզ թողնել։ Պիերոյի հանճարը այստեղ մենք չենք կարող միանշանակ ասել կապված ժառանգական գործոնի հետ, թե միջավայրի գործոնի հետ, որտեղ մեծացել, ձևավորվել եւ դաստիարակվել է Պիերոն։ Լեոնարդո Դա Վինչի եւ Բարտոլոմեոն եղբայրներ էին հայրական գծով եւ նրանց տաղանդը կարող էր համընկնել 50%-ով, իսկ Լեոնարդոյի եւ Պիերոյի միջև կապը կարող է լինել, ընդունակությունների կապը կարող է լինել 25%-ով։ Պիերոյի եւ Լեոնարդոյի մայրերը ըստ երևույթի ազգականներ չեն եղել, սակայն չեն կարող բացառել նաեւ այս փաստը, որովհետեւ երկուսի մայրերն էլ ապրել են նույն գյուղում եւ հնարավոր է, որ հեռու
ազգակցական արյունակցական կապեր են ունեցել։ Մյուս կողմից նաև չենք կարող բացառել այն փաստը, որ Պիերոն տեղյակ էր հորեղբոր տաղանդի մասին, իսկ Բարտոլոմեոն ոչինչ չէր խնայում, որպեսզի երեխան դառնա երկրորդ Լեոնարդո Դա Վինչին։ Ինչպես տեսանք, սոցիալական և կենսաբանական գործոնները շատ կարևոր են։ Հաշվի առնելով սոցիալական գործոնը, ստեղծենք այնպիսի միջավայր սոցիալական գործոնը զարգացնելու համար և մեր պետության համար դասիրակելու և կրթելու արժանի քաղաքացիներ։ Շնորհակալություն, ցտեսություն։ Բարև ձեզ, սիրելի 10-րդցիներ։ Ես Անուշ Խաչիկյանն եմ, թիվ 118-ավակ դպրոցի քիմիայի ուսուցչուհին։ Այսօր մեր դասի վերնագիրն է էլեկտրոլիտային դիսոցում։ Սիրելի աշակերտներ, մենք գիտենք, որ քիմիայում նյութերը դասակարգվում են երկու խոշոր խմբի. Պարզ նյութեր և բարդ նյութեր։ Բարդ նյութերը իրենց հերթին բաժանվում են օքսիդներ, թթուներ, հիմքեր, աղեր, իսկ պարզ նյութերը մետաղներ, ոչ մետաղներ։ Սակայն 19-րդ դարի վերջին, 20-րդ դարի սկզբին գիտնականներ, որոնք փորձեցին դասակարգման մեջ որոշակի փոփոխություններ մտցնել, ահա նրանցից մեկը շվեդացի մեծ գիտնական Սվանտե Արենիուսն էր։ Ըստ Սվանտե Արենիուսի, նյութերը բաժանվում են երկու խմբի, բոլորովին ուրիշ տեսանկյունից նայած։ Նյութերը նա տարաբաժանեց երկու խմբի՝ էլեկտրոլիտներ, ոչ էլեկտրոլիտներ։ Ուսումնասիրելով տարբեր նյութերի ջրային լուծույթում կամ հալույթում ունեցած հատկությունները, Սվանտե Արենիուսը բաժանեց երկու խմբի՝ էլեկտրոլիտների և ոչ էլեկտրոլիտների, ի նկատի ունենալով այն հանգամանքը, որ այդ նյութերը լուծվելով ջրում կամ հալելով, ինչպես են կարողանում տարաբաժանվել, դիսոցվել իոնների։ Ըստ դրա էլ, նյութը այն բոլոր նյութերին, որոնց ջրային լուծույթները կամ հալույթները անց են կացնում էլեկտրական հոսանք, Սվանտե Արենիուսը նրանց համարեց էլեկտրոլիտներ։ Էլեկտրոլիտների շարքին պատկանում են հետևյալ նյութերը. թթուներ, հիմքեր, աղեր, կան նաև որոշ օքսիդներ, օրինակ ալյումինումի օքսիդի հալույթը, ջուրը և այլ նյութեր։ Մի խոսքով, էլեկտրոլիտները այն նյութերն են, որոնց ջրային լուծույթները կամ հալույթները անց են կացնում էլեկտրական հոսանք։ Ոչ էլեկտրոլիտներ համարեց այն բոլոր նյութերին, որոնք էլեկտրական հոսանք չեն կարող անցկացնել, ոչ նրանց ջրային լուծույթները, ոչ էլ հալույթները։ Դրանք են համարյա բոլոր օրգանական նյութերը, գազերը, ածխաջրածինները, ալդեհիդները, սպիրտները, ոչ էլեկտրոլիտների շարքին պատկանում է նաև օդը, ճարպերը, ածխաջրերը, օրգանական կարբոնաթթուները թերևս համարվում էին թույլ էլեկտրոլիտներ։ Որն է էլեկտրոլիտային դիսոցման պատճառը։ Սվանտե Արենիուսը Ֆարադեի հետ միասին իր հայտնագործության արդյունքում պարզ դարձրեց, որ հիմնական պատճառը այն լուծիչն է, որի մեջ լուծվում է տվյալ նյութը։ Ջրային լուծույթները կամ հալույթները անց են կացնում էլեկտրական հոսանք միայն մի բանի պատճառով. Նրանք այդ միջավայրերում դիսոցվում են իոնների, կամ դիսոցման պատճառ հանդիսանում է բարձր ջերմաստիճանը։ Օրինակ, կերակրի աղի բյուրեղները, որոնց մեջ իոնական կապն է առկա, մենք կերակրի աղի մոլեկուլ կիստ պայմանական ձևով կարող ենք ներկայացնել, ջրի մոլեկուլներին հանդիպելով
այդ բյուրեղները սկսում են քանդվել, քայքայվել։ Արդյունքում ստացվում է հետևյալը։ Բյուրեղիկները մանրացվելով կատարվում է ֆազի փոխարկում, որի արդյունքում նատրիումի իոնները եւ քլորի իոնները շրջապատվում են ջրի դիպոլներով։ Դիպոլները դրանք բևեռային մոլեկուլներ են, տվյալ դեպքում ջուրը որպես բևեռային լուծիչ կարողանում է առանձնացնել նատրիումի քլորիդին, քայքայել իոնական կապը եւ հիդրատացնել այդ իոնները։ Ջրի դիպոլը իր OH բացասական բևեռով մոտենում է նատրիումի կատիոնին, իսկ քլորիդիոնին մոտենում են ջրի դիպոլները ջրածնի դրական կողմով։ Այսպիսով արդյունքում գոյանում են նատրիումի կատիոնի եւ քլորանիոնի հիդրատացված իոններ։ Հիդրատները պաշտպանում են համապատասխան հեռավորություն կատիոնի եւ անիոնի միջեւ, եւ այս դիսոցման պրոցեսը կարելի է դիտարկել որպես դարձելի պրոցես, որովհետեւ ժամանակի ընթացքում նրանք կարող են վերամիավորվել։ Դիսոցում, ասոցում, դրանք երկու հակազուգահեռ պրոցեսներ են, որ տեղի են ունենում տվյալ էլեկտրոլիտը տվյալ լուծիչում լուծելիս։ Թթուներ։ Ըստ դիսոցման տեսության թթուներ կոչվում են այն էլեկտրոլիտները, որոնք դիսոցվելիս անպայման առաջացնում են ջրածնի դրական կատիոններ եւ թթվային մնացորդի բացասական անիոններ։ Օրինակ, H-քլոր քլորաջրածին գազի ջրային լուծույթը իրենից ներկայացնում է աղաթթու։ Նրա դիպոլները դիսոցվում են իոնների H+, քլոր մինուս։ Իրականում H+-ը շրջապատված ջրի N մոլեկուլներով եւ քլոր մինուս անիոնը շրջապատված ջրի M մոլեկուլներով։ Ահա այստեղ առկա է դիպոլ-դիպոլ փոխազդեցություն։ Իսկ A դեպքում, նատրիումի քլորիդի դեպքում իոն-դիպոլ փոխազդեցություն։ Անցնում ենք G տարբերակին։ Հիմքեր կամ հիդրոքսիդներ։ Ըստ էլեկտրոլիտային դիսոցման տեսության հիմքեր կոչվում են այն էլեկտրոլիտները, որոնց դիսոցման արդյունքում առաջանում են մետաղի դրական կատիոններ եւ հիդրոքսիլ խմբի բացասական անիոններ։ Բազմաթթու հիմքերի դիսոցման ժամանակ դիսոցումը կատարվում է աստիճանաբար։ Առաջանում են հիմնային կատիոններ եւ OH բացասական անիոններ։ Այսպիսով հիմքերը դիսոցման տեսության դրանք այն էլեկտրոլիտներն են, որոնց արդյունքում պարտադիր մենք ունենում ենք OH հիդրոքսիլ խմբի անիոններ, եւ ջրածնական ցուցիչը այս պահին փոքր է 7-ից։ Այսպիսով, սիրելի աշակերտներ, հիմքերը, թթուները, լուծելի աղերը, որոնք էլեկտրոլիտներ են, դիսոցվում են իոնների, բայց հիմնական չափանիշ էլեկտրոլիտների դիսոցման համար հանդիսանում է այսպես կոչված դիսոցման աստիճան մեծությունը։ Այն հավասար է դիսոցված նյութի մոլերի թվի հարաբերությունը լուծված մոլերի թվին։ Արտահայտված տոկոսներով։ Երբ դիսոցման աստիճանը փոքր է 30%-ից, դրանք թույլ էլեկտրոլիտներ են։ Երբ դիսոցման աստիճանը մեծ է 30%-ից, եւ ընդհուպ միջև կարող է ձգտել միջև 100%-ի, դրանք համեմատաբար ուժեղ էլեկտրոլիտներ են։ Թույլ էլեկտրոլիտների շարքին պատկանում են թույլ թթուները, թույլ հիմքերը կամ նստվածքային հիմքերը, թույլ է նաև ամոնիումի հիդրոքսիդը, եւ թույլ էլեկտրոլիտների շարքին պատկանում է նաև ջուրը։ Ուժեղ էլեկտրոլիտների շարքին պատկանում են ուժեղ թթուները, օրինակ H-քլոր, H-բրոմ, ծծմբական թթու,
azotական թթու եւ այլ ուժեղ թթուներ։ Ուժեղ հիմքերի շարքին պատկանում են ալկալիական եւ հողալկալիական մետաղի հիդրոքսիդները։ Սիրելի աշակերտներ, հետաքրքրական է փորձ ներկայացնել, որի օգնությամբ դուք կարող եք տեսնել, ինչպես է չոր կերակրի աղը, որը չի դրսևորում էլեկտրոլիտի հատկություններ, ձեռք է բերում էլեկտրոլիտի հատկություններ, երբ նրա վրա ավելացնում ենք սովորական ջուր կամ թորած ջուր։ Չոր աղը էլեկտրոլիտ չէ, որովհետև այնտեղ մենք չենք տեսնում դիսոցում։ Ահա դուք տեսնում եք, փակ շղթա ստեղծված է, սակայն լամպը չի վառվում։ Իսկ հիմա մենք կտեսնենք, որ ջուրը լցնելուց հետո լամպը կվառվի, որովհետև այնտեղ մենք կունենանք փակ շղթա։ Այսինքն կերակրի աղը դիսոցվում է ջրի միջավայրում, առաջացնում դրական եւ բացասական կատիոններ։ Ինչպես տեսնում ենք, լամպը վառվեց։ Դա նշանակում է, որ մենք այնտեղ ունենք նատրիումի եւ քլորի դրական եւ բացասական կատիոններ եւ անիոններ։ Այսպիսով կարող ենք հետեւություն անել, որ միայն ու միայն ջրային միջավայրում է, որ նատրիումի քլորիդը ձեռք է բերում էլեկտրոլիտի հատկություններ, այսինքն կատարվում է էլեկտրոլիտային դիսոցում։ Այսպիսով, սիրելի աշակերտներ, յուրաքանչյուր դեպքում մենք տեսնում ենք, որ էլեկտրոլիտները, որոնք շատ կիրառական են կյանքում, ջրային միջավայրում կարող են դրսևորել տարբեր տեսակի հոսանք հաղորդող երկրորդ կարգի հաղորդիչների հատկություններ, իրենց մեջ առկա դրական եւ բացասական իոնների առկայության պատճառով։ Եթե մետաղները առաջի կարգի հաղորդիչներ են, ապա էլեկտրոլիտները հանդիսանում են երկրորդ կարգի հաղորդիչներ։ Դա է պատճառը, որ ավտոմեքենայի ակումուլյատորներում, կուտակիչներում մենք լցնում ենք ծծմբական թթու, որպես ուժեղ էլեկտրոլիտ, որի դիսոցման արդյունքում առաջանում է մեծ քանակությամբ ջրածնի եւ սուլֆատ իոնների, կատիոններ եւ անիոններ։ Սիրելի աշակերտներ, հաջորդ դասերում հետաքրքրական կլինի ավելի խորությամբ ուսումնասիրել այս էլեկտրոլիտների մյուս հատկությունները։ Շնորհակալ եմ, որ ինձ հետ էիք, գիտությունը միշտ ուղենիշ լինի ձեր կյանքի հետագա քարողիներում։ Ողջունում եմ բոլորին, հատկապես նրանց, ովքեր մասնակցելու են ֆիզկուլտուրայի դասին։ Սկսեցինք։ Սկսում ենք վազքից ծնկները վերև բարձրացնելով։ Եթե կդժվարանաք շատ վերև բարձրացնել ծնկները, կարող եք մի փոքր ներքևում աշխատել։ Աշխատում ենք բարձր ծնկներով 8-10 անգամ, որից հետո շարունակում ենք հաջորդ բարձրությունը։ Կատարում ենք 10 անգամ ու նորից սկսում ենք ծնկները վերև բարձր վազքից 7, 8, 9 եւ 10։ Շարունակում ենք նորից ծնկները վերև բարձրացնելով 4, 5, 6, 7, 8, 9 եւ 10։ Հաջորդը 1, 2 լայն քայլ հետ ենք կատարում, որպեսզի դիմացի ծունկը թաթից առաջ չանցնի։ 5, 6, 7, 8, որը միշտ պահում ենք ներս։ 9 և 10։ Անցանք հաջորդ վարժության։ Ոտքերը դնում ենք լայն։ Ձեռքերը պարզում ենք առաջ։ Նստելու ենք հետ կողք եւ ուղղվենք։ Հետ կողք եւ ուղղվենք։ 10 անգամ ամեն ոտքի համար։ 2 3 4 մեջքերի պահում ենք ուղիղ, 7, որովայնի մկանները դիկ, 8, և ըստ 2 անգամ ամեն կողմի համար, և ավարտում ենք շարժումը։ Թափարեցինք ոտքերը և անցանք հաջորդ շարժումը։ Կատարելու ենք կքանից և ծունկը բարձրացնելու ենք վերև։ 2 անգամ կատարելու ենք ձախ ոտքով, 2 անգամ կատարելու ենք աջ ոտքով։ Գնացինք, ևս 10 անգամ։ 3 4 5 Ցուկը բացացրեք լավ վերև, 6 7 8 9 Եվ վերջին անգամ 10
հաջորդ վարձան համար ոտքերը դնում ենք կողքի տակ, թեքվում ենք մի փոքր առաջ, ձեռքերը բերում ենք առաջ բալանսի համար։ Ոտքը բարձրացնելու ենք, կողքի չացնելու ենք ներքեր։ Փոփոխական, մի անգամ մի ոտքը, մի անգամ մյուս ոտքը։ 10 անգամ աշխատելու ենք երկու ոտքերի համար։ 5 6 7 8 9 և 10 նույնը կատարելու ենք կքանստով։ 1 2 3 կքանիստը կարող եք կատարել և շատ խորը և դա կքանիստ։ 5 6 7 կարող եք ձեռքերի օգնությանը դիմել 8 9 և վերջինը 10 հաջորդ վարժությունը որովայնի մկանների համար է պարկում եք վեճկի վրա ձեռքերը դնում ենք հունքերի մոտ ծալում ենք ոտքերը դեպի մեզ աջ արմունկով հասնում ենք ձախ ծնկին որից հետո փոփոխում ենք աջ ձախ աջ ձախ աջ ձախ կարող եք սկսել դանդաղ տեմպից եւ այնուհետեւ արագացնել կատարում ենք 20 անգամ 6 7 8 9 10 1 2 3 4 5 6 7 8 9 եւ 20 հաջորդ վարժությունը կրկին որովայնի մկանների համար է շարունակում ենք ձեռքերը պահում ենք գլխի մոտ բարձրանալու ենք աջ ձեռք անցկացնելու ենք ձախ ծնկից եւ հակառակը 2 ամեն անգամ ձգվում ենք վերև աշխատում ենք չկլորանալ այլ դունչով ձգվել վերև բարձրանալ վեր ձեռք անցկացնել ոտքի կողմ կատարում ենք 10-15 անգամ եւ վերջացնում ենք շարժումը Եվ վերջ։ Իսկ հիմա այստեղ եմ հրավիրում Արամին, որպեսզի ավելի ուժեղ եւ ինտենսիվ պարապմունք կանցկացնի։ Ողջույն բոլորին։ Դե ինչ, եթե պատրաստ եք, այսօրվա համար ես նախատեսել եմ շատ ինտենսիվ եւ ուժային պարապմունք, որի համար ձեզ պետք չի գա ոչինչ եւ ձեր ամբողջ մարմինը ամբողջությամբ ընդգրկված կլինի աշխատանքի մեջ։ Վարությունը համար առաջին սկսում ենք հրումներից, բոլորից շատ ծանոթ։ Կատարում ենք 5 անգամ։ 4 5 Բարձանալով վերև փորձում ենք ցած կատարել նորից շարունակաբար 5 անգամ կրկնել 1 2 3 4 5 5 անգամ ցած նորից 5 անգամ հրում 1 2 3 4 5 1 2 3 4 5 եւ վերջին անգամ 1 2 3 4 5 2 3 4 5 Շնչում վերականգնվում ենք եւ շարունակենք։ Վերականգնվելուց հետո անցնում ենք վարժությունների երկրորդ կատարմանը։ Փորձում ենք կատարել աստիճանաբար նվազեցնելով, այսինքն 3 անգամ հրում եւ 3 անգամ ցատկ։ 1 2 3 1 2 3 Պահում ենք ինտենսիվությունը եւ կատարում 3-3 անգամ։ 1 2 3 Եվ վերջին անգամ 1 2 3 Շնչում վերականգնվում ենք։ Եվ շարունակենք մարզումները անցնելով որովայնի հատվածի մկանախմբերի նորից ինտենսիվությունը պահելով։ Կատարում ենք 5 անգամ ձեռքերով։ Ձեռքերը հենց մազ դիքի ցածկ 1 2 3 4 5 Եվ շարունակում քայլերով 5 6 7 8 9 10 Հերթափոխ քայլերը կատարում ենք միանգամից ցածկերից հետո Եվս 2 մոտեցում որ ստացվի 3 1 2 3 4 5
որովայնը ամբողջությամբ լարված եւ կենտրոնանում ենք շնչառության վրա։ Շնչեցինք, որպեսզի կարողանանք կատարել վերջին երրորդ մոտեցումը։ Գնացինք։ 1 2 3 4 5 1 2 3 4 5 Եվ վերջ, ապրեք, եթե կատարեցիք այս քիչ վարժություններ, բայց մեծ ինտենսիվություն ունեցող կոմպլեքսը, եւ ես այստեղ գրավիրեմ Մանանին, որպեսզի մենք միասին ցուցադրենք ձեզ զույգով կատարվող վարժություն եւ լավ լրացնենք այսօրվա մարզումները։ Գնացինք։ Գնացինք։ Ես կկատարեմ հրում։ Թե դու կատարես հրում։ Ես կկատարեմ հրում։ Ես կկատարեմ, ուրեմն կքանիստ։ Քո ոտքերի օգնությամբ, որպեսզի ինչև։ Ահա։ Ձեռքերը դնում ենք լայն։ Ներքևի մասնակիցը կատարում է հրում հատակից, վերևինը կքանիստ։ Ես աշխատեցնում եմ իմ ստորին հատվածի մկանախմբերը, իսկ Մանանը վերին։ 4 5 6 7 8 Մեջքը պահում ենք ուղիղ երկու դեպքերում։ Եվ վերջինը։ Վերջինը։ Փոխենք։ Փոխվենք։ Ձեռքերը մի փոքր լայն։ Այսօր շատ եք կատարել այս շարժումը։ Կարծում եմ ինձ համար սա ուժային պարապմունք է։ Լիարժեք։ 5 Պետք է բարձրություններ ստեղծել։ Քանի կա զուգընկեր վարձման ընթացքում։ 8 Եվս 2 անգամ։ Գնացինք։ Եվ վերջինը։ Շնորհակալություն Մանան, շնորհակալություն ձեզ։ Մարզվեք, եղեք առողջ։ Կհանդիպենք։